Չի կարող լինել խաղաղություն մի տարածաշրջանում եւ մի աշխարհում, որտեղ ամենտեղ պատերազմներ են, որտեղ ամեն բան երում է եւ կարող է պայթել յուրաքանչյուր պահի։ Լուծման պահանջ է առաջանում, չէ՞, իրավիճակի։ Ըստ հենց հայ փորձագետների, քաղաքական գործիչների, իրապես պիտի մենք հիմա զբաղվենք քաղաքական լուծումներով, այո, պետությունը, քաղաքական գործիչները, քաղաքական իշխանությունը պիտի գնա քաղաքական լուծումների ճանապարհով, սակայն հասարակությունը պիտի զբաղված լինի պատրաստվելով, եւ սրա մասին ասում եմ ոչ թե ես, այլ բազմաթիվ փորձագետներ, որոնց դուք լսում եք նաեւ այդ թվում բազմաթիվ այլ հարթակներում, երբ նրանք խոսում են օրինակ հայկական կողմի պատրաստվածության մասին։ Անդադար խոսելով խաղաղության մասին, հասարակությունը հայտնում է թմբիրում, ըստ էության, կարծելով թե ամեն բան ավարտված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասով եւ այսպես կոչված լուծումներից հետո ամեն բան հանդարտվելու է եւ մեր նկատմամբ որևէ մեկը որևէ բան չի ներկայացնելու։ Կամ պնդումներ, որ ոչինչ չի հանդարտվել ու Ալիևը ստանալով բարձր լեգիտիմություն այս սպասվող այս ընտրություններում գնալու է նոր պատերազմի, այսպես չակերտներում ասված ադրբեջանական նոր իղձերի իրագործման։ Նոր խնդիրներ լուծելու այդ թվում Հայաստանի հարավում, հետևապես բացառապես պատրաստվելու հասարակության շրջանում ինքնապաշտպանության բնազդի բարձրացմամբ է հնարավոր խուսափել մեծ պատերազմից եւ այդ պատերազմի վերած շատ մեծ կորուստներից։ Մեր իշխանությունն այս ճանապարհով չի գնում ցավալիորեն։ Եթե թշնամի նկատի թե ինչպես է հայաստանյան հասարակությունը պատրաստվում, ձևավորելով օրինակ տարածքային պաշտպանության ջոկատներ, ամրաշինություններ կառուցելով եւ զինվելով քաղաքացիական մակարդակում, ապա հենց դա է դառնալու զսպման հիմնական գործիքներից մեկը, եթե ոչ ամենահիմնականը, թշնամուդը, եւ ուրեմն երացող տարածաշրջանում խաղաղություն խաղալը մի քիչ պատրանքային է, բարեկամներ։ Սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները շարունակում են նույն թեզերը շրջանառել, ինչին մեծ հաճույքով ձայնակցում է նաև ընդդիմությունը, որքան էլ ցույց են տալիս, թե իրենք ևս չեն հավատում այս խաղաղության օրակարգին։ Ու քանի դեռ մեր շուրջ ամեն բան փոփոխվում է կայծակնային արագությամբ, Փաշինյանը հին խաղն է խաղում Քոչարյանի, բայց այս անգամ արդեն կրտսեր Քոչարյանի հետ։ Երեք կայացավ, ինչպես բոլոր դեք հետևել, կառավարությունն ազգային ժողով հերթական հարց ու պատասխան այն տևեց 3 ժամ։ Կարծես թե ֆանտաստիկ է, չէ՞, 3 ժամ քննարկելու բան ունեն։ Եվ կարծես թե պատերազմող երկրում գործադիր ու օրենսդիր մարմինները եւ նրանց քննարկման հիմնական առարկան պիտի լինի պատերազմն ու դրանից երկեր գտնելու ուղիները։ Նախ ուզում եմ ի սկզբանե հստակեցնել, թե ինչու եմ ասում, որ Հայաստանի Հանրապետությունը պատերազմող երկիր է։ Քանի որ եթե այն պատերազմող չլիներ, ապա ինչի՞ պիտի Հայաստանի Հանրապետության իշխանությունը տենչար ստորագրել այսպես կոչված խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Եթե չկա պատերազմ, ելի ինչ իմաստ կա խաղաղության պայմանագիր կնքելու։ Հետևաբար տրամաբանորեն հանգում ենք նրան, որ Հայաստանը պատերազմող երկիր է, որտեղ պատրաստվում է կնքել այսպես կոչված խաղաղության պայմանագիր։ Այն հարց է, թե ինչ կապ ունի Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ դիվանագիտական ու քաղաքական առումներով, եւ այլ հարց է նաեւ, թե ինչու Նիկոլ Փաշինյանը նոեմբերին նի փաստաթուղթը ստորագրելիս այդ թվում դրա մեջ ներառեց այսպես կոչված հաղորդուղիների ապահովումը Ադրբեջանի համար, եթե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության մեջ էր պատերազմը։ Սա դեռ թողնենք մի կողմ։ Սա դեռ թողնենք Նիկոլ Փաշինյանի խղճին, թե ինչու ինքը այս ամբողջ հակամարտության մեջ ներդրեց Հայաստանը եւ Հայաստանի հաշվին ինչ որ զիջումների փորձեց գնալ Ադրբեջանին եւ Ռուսաստան։ Դառնալով արդեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, որտեղ իշխող ու դիմադիր ուժերը զբաղված են միմյանց վիրավորելու ճանապարհով քաղաքական դիվիդենդներ վաստակելու գործով, ու հնչող հարցերի ու պատասխանների մակարդակն ու որակը այնքան ցածր են, որ զարմանում ես, թե ինչպես են այս բոլոր մարդիկ հայտնվել պարլամենտում եւ իրավունք ստացել որոշելու մեր ամբողջ պետության, ամբողջ հայության ճակատագիրը։ Այսպես 3 ժամվա ընթացքում ոչ իշխանականները, ոչ էլ ընդդիմադիրները լուծումների մասին չխոսեցին, խոսքը բացառապես միմյանց նկատմամբ ատելություն գեներացնելու մասին էր։ Հիմա էլ, ինչպես գիտեք, երկնակամար է բարձրացել նախկին նախագահի որդին Լևոն Քոչարյանը, որը հոր լրության պայմաններում ստանձնել է հոր կողմից ձևավորված խմբակցության, քաղաքական պարլամենտական խմբակցության բարձրախոսի կարգավիճակը, սուր ելույթներ ունեցողի ընդդիմախոսի կարգավիճակը, ու պետք է փաստել, որ ինքը այդ հարցում հաջողում է։ Հաջողում է Փաշինյանի հետ հավասարը հավասարին օրակարգեր ձևավորելու հարցում։ Բացառապես ներքաղաքական օրակարգեր։ Իսկ Փաշինյանը պաշտոնավարման 6 տարիների ընթացքում կարծես այդպես էլ չընկալեց իր դիրքն ու նշանակությունը։
Ու Լևոն Քոչարյանի ամենսադրիչ հարցի հնչեցման ժամանակ շտապում է առաջինը հասնել ամբիոնին նրան պատասխանելու համար։ Կարծես կառավարության կազմում չկա որևէ այլ մեկը, որ կարող է համապատասխան կամ, չգիտեմ, արդարացի պատասխան տալ հակադարձել նորաթուխ պատգամավորին եւ նախկին նախագահի զավակին։ Ինչի մասին է սա խոսում, բարեկամներ, երևի այն մասին, որ Փաշինյանը շարունակում է իրականում հոգու խորքում մնալ ընդդիմադիր քաղաքական գործիչ, ոչ թե երկրի ղեկավար, որի համար առնվազն անհասկանալի պիտի լիներ պատասխանել մեկին կամ անընդունելի պիտի լիներ պատասխանել մեկին, որն իրեն դիմում է դույով ու ասում է՝ հիմա դուք միամիտ եք, թե մի ուրիշ բան։ Ես առաջարկում եմ այդ դրվագը դիտել եւ վերադառնալ։ Լսեցինք ձեր կողմից կիրթ կառուցողական որակում ստացած Ալիևի արձազրույցը։ Իհարկե ագրեսիվ էր, հայտարարակ ագրեսիվ։ Լսեցինք նաև ձեր խեղճուկրակ պատասխանը։ Ինչու եք այդքան վախեցած։ Արձանագրել բառը շատ եք սիրում։ Արձանագրում եք, որ բոլոր առաջարկները Ալիևը մերժում է։ Հիմա էլ նոր բան եք առաջարկում՝ սպառազինությունների փոխադարձ վերահսկում։ Անկեղծ ասեք, միամիտ եք, թե ուրիշ բան։ Ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել Ադրբեջանի սպառազինությունը, թե սա էլ է միակողմանի զիջում լինելու։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողման օրակ։ Դալիճում լրացում։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողված օրակարգ է։ Ինքդ էլ ես զախողված։ Ման Քոչյան, լրացում։ Լրացում դալիճում։ Պարոն Ալեքսանյան, լրացում դալիճում։ Լրացում դալիճում։ Պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, նախ կորեկտ եղեք։ Ու այս հարցից հետո, կարծես որևէ իրեն հարգող վարչապետ չպիտի իրեն թույլ տալ բարձրանալ ամբիոն ու պատասխաներ բացառապես գրեհիկ ու անհարգալից այս ելույթին։ Թվում է, թե երկրի ղեկավարի դիրքն ու պաշտոնը ինքնին ենթադրում է որոշակի ծանրություն, հա, ծանրակշիռություն։ Սակայն Փաշինյանը կարծես մի հին ու բարի ինդիմադիր ոգևորված շտապում է ամբիոնի մոտ ու փաստացի լեզվակռիվի բռնվում իր վիզավիի որդու հետ, որը ըստ էության Փաշինյանի նոր վիզավին է, նշանակված է որպես նոր ընդդիմախոս Փաշինյանի համար։ Հիմա Փաշինյանի պատասխանը եւս լսենք պատկերացնելու համար, թե որտեղ է գտնվում նորաթուխ պատգամավորը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Խնդրեմ։ Ես խորդ կտայի ձեզ հաջորդ անգամ այդ նույն հարցը փորձել հանգավորել, որպեսզի 4-րդ դասարանի պատշաճ ոտանավոր դառնա եւ գուցե որոշակի դիտումներ եւ հետաքրքրություն առաջացնի, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք դպրոցական հանդեսում չեք եւ ազգային ժողովում պետք է կարողանալ պատշաճ պահել, հակառակ դեպքում կարծում եմ առիթներ կունենաք վերհիշելու, թե որտեղ եք գտնվում։ Սա ես ձեզ հորդորում եմ եւ հույս ունեմ այս հորդորը կրկնելու առիթ չեք տա։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ուրեմն այստեղ մենք ձեզ կարանք հորդորենք, որ որպես երկրի ղեկավար հազարավոր մարդկանց զոհվելու պատճառ դարձած մի ամբողջ հայրենիք գործնելու ուղիղ պատասխանատուն այստեղ էս մանկական բաներով չզբաղվի ու ինձ ինչ-որ բաներ չորդորի։ Ես հստակ ձևակերպել եմ իմ ասելիքը։ Թշնամի երկրի ղեկավարը խոսում է ինչ-որ բաներից, որին շատ թույլ խղճուկ պատասխանալնում ու ինչ-որ անհասկանալի առաջարկ։ Այսքանը։ Արձագանքը առաջընթացը ակնհայտ է, որովհետև հարցի երկրորդ մասում առնվազն որոշ բաներ հասկացաք։ Շնորհակալություն։ Չգիտեմ էլ, թե որն է ավելի խղճուկ դիտվում, երբ նախկին ամենաբարձր պաշտոնյան սեփական զավակին դարձնում է քաղաքական գործիք, թե այն, որ գործող ամենաբարձր պաշտոնյանը շարունակում մնալ նույն մակարդակի վրա, ինչ մակարդակի վրա էր մինչև իշխանության գալ։ Սակայն սա էլ ամենը չէր ցավալիորեն, բարեկամներ, ավելի ուշագրավ էր ընդդիմության մի պատգամավորի Փաշինյանին գերի ուղարկելու առաջարկը, որին այո Փաշինյանը պատասխանեց կրկին ինքնուրույն, ես առաջարկում եմ այդ դրվագը եւս դիտել։ Պատերազմից հետո գերիներ ունեինք, ասացիք պատրաստ եմ որդուս ուղարկել Բաքու գերիների դիմաց, հիմա էլ գերիներ ունենք, նաեւ Արցախի ռազմաքաղաքական ամբողջ ղեկավարությունը 18, 19, 20 թվերին
նրանց գովում էիք Շուշիում պարում, նրանց կենացը խմում։ Ալիևն ասում է, դեռ երկու հոգել Երևանում կան, թե ինչու երկու ոչ երեք, պարզ է։ Սա ազգային պետական խայտառակություն է, ձեր անձնական խայտառակությունը։ Ճիշտ չի լինի հիմա էլ հայտարարեք, որ դուք եք պատրաստ հանձնվել Ալիևին գերիների դիմաց։ Մանավանդ Ալիևը երգում է. Նեոլ դու Փաշինյան, շնորհակալ եմ։ Ում է ուղված հարցը, կասեք։ Ում է ուղված հարցը։ Այդ դեպքում գրավոր ուղարկեք, տեսնենք ով կպատասխանի։ Կրկին, տատեք ինքներդ, որն է ավելի նողկալի, որ ընդդիմադիր պատգամավորը երգում է Ալիևի երգը Հայաստանի պարլամենտում, թե որ կառավարության թիմում չկա գետ մեկ պաշտոնյա, որ կգա արժանի պատասխան կտա նման հայտարարությանը։ Կրկնում ես, այն երկրի խորհրդարանն է բարեկամներ, որ փաստացի գտնվում է պատերազմի մեջ ու որը նպատակ է դրել կնքել խաղաղության պայմանագիր։ Ոչ ընդդիմադիրները չեն գալիս ազգային ժողով քննարկելու այդ նույն պայմանագրի դրույթները, խաղաղության խաչմերու կոչվածի ռիսկերը ու Իրանի Հնդկաստանի հետ հարաբերությունների խորացումը, ոչ էլ իշխանական ներկայացուցիչները։ Ընդդիմադիրները չեն գալիս ազգային ժողով հարցնելու Հունաստանի հետ ինչ տեսակ կապեր եք խորացնում հանուն Հայաստանի և ընդդեմ Թուրքիայի։ Չկա նման հարցի քննարկում, կարծես դա առհասարակ հայկական արտաքին քաղաքականության օրակարգում չէ։ Չկան հարցեր կապված բանակցային գործընթացի հետ, թեպետ կան, սակայն դրանք ավելի շատ քաղաքական ելույթներ են, քան հարցեր, հա, որոնցից մենք հասարակությունը որևէ բան չի հասկանում։ Ու այսքանն էլ բավարար չէր։ Հայ հասարակության համար այս բեմականացումը շարունակվեց, 3 ժամ տևած բեմականացումը շարունակվեց։ Իշխանականներն ու դիմադիրները ֆանտաստիկ խաղացին իրենց դերերը, ամեն մեկն իր հերթին, շարունակելով այս քաղաքական ներկայացումը։ Լսենք նախկինների ու ներկաների միաձայն երգը վերստին նորից, երեք ազգային ժողովում տեղ գտած, խնդրեմ։ Հանրային իրազեկվածությունը, որպես պատգամավորով դարձյալ ծանոթացել է առաջարկներին, ասում որ այդ առաջարկներում չկա որևէ կետ, որով Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր, ավելին հրաժարվում է դուրս գալ 200 քառակուսի կիլոմետր ձեր թված թվերով գրաված տարածքներից օկուպացված։ Ասում ենք, որ Ադրբեջանը համաձայնում է դելիմիտացիա իրականացնել Ալմաաթի հռչակագրի հիման վրա։ Սուտ է, չկա նման կետ, առնվազն այն առաջարկներում, որը մենք տեսել ենք։ Ասում ենք, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների տարածաշրջային կոմունիկացիաները կողմերի ինքնիշխանության և իրազեկվածության հիման վրա պետք է բացվեն։ Այլամ Ալևը արդեն այս կետին պատասխանել է լրիվ։ Հիմա ուզում հասկանամ, երբ որ որևէ սկզբունքային հարցի շուրջ որևէ համաձայնություն չկա, այս մեր խեղճ ժողովրդին պատերազմներից ու կորուստներից հոգնած, անդադ խաղաղության այդ տեսիլքով խաբելը ինչքան պետք է շարունակվի։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լալիչում խնդրում եմ լրացում։ Նախ շնորհակալ եմ հարցի համար։ Երկրորդը, ես չեմ հիշում, որ ես անոնս արած լինեմ, որ մենք այս խաղաղության պայմանագիր ենք ստորագրում։ Ես ասել եմ, որ կա հավանականություն, որ պրոցեսներ կան, բայց ես էլի ուզում եմ ձեր զարմացած հայացքներին էլի արձագանքել հետևյալով, որ 2011 թվականին տեքստը համաձայնեցված է եղել, ինչպես Սերժ Սարգսյանն ասել իր հարցազրույցում, միջազգային լիդերները զանգել են, ասել են, համարյա շնորհավորել են, կամ չգիտեմ, քաջալերել են, ասենք դա հայտնի պատմություն է, այդին չեք զարմացած։ Ու ահա կրկին նույն երգը։ Սարգսյանը ժամանակին համարյա ստորագրել էր, իսկ ես ասել եմ, որ հավանական է ստորագրենք, մի կողմից իշխանական թևի հավատարիմ հետևորդները ասում են, թե պետք չի ոչ մի դեպքում Նիկոլ Փաշինյանին համեմատել բռնապետական Սարգսյանի իշխանության հետ, ոչ մի դեպքում չի կարելի խառնել մեկը մյուսին, իսկ մյուս կողմից իրենց կողմից շատ սիրված ղեկավար Նիկոլ Փաշինյանն է գալիս ազգային ժողով ու անդադար իրեն համեմատում Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի հետ։ Սակայն առավել զարմանալի է, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության պետական շահ է հրճակում ազգային ժողովում, ոչ թե անվտանգությունն ու պաշտպանությունը, ոչ թե հայ մարդու անվտանգությունն ու պաշտպանությունը, այլ տնտեսական աճը։ Նա համարում է, որ պետք չի կենտրոնանալ սպառնալիքների վրա, պետք է կենտրոնանալ Հայաստանի Հանրապետության տնտեսական օգուտների վրա։ Լսենք ես դրվագը։ Որ նա Հայաստանի պետական շահը,
դա Հայաստանի տնտեսական զարգացումն է եւ զարգացումն է։ Հիմի որ բոլորս, ասենք դուք ինչ եք ուզում, որ բոլորս նստենք, սկսենք ծնկներների տալ, դրանից ոչ մի բան չի փոխվի։ Բան կփոխվի նրանից, թե 2023 թվականին Հայաստանում ինչքան տնտեսական աճ եղել, 24 թվականին ինչքան տնտեսական աճ եղել, բյուջեի եկամուտները ինչքան աճել, ռազմական ծախսերը ինչքան աճել, կրթության ծախսերը ինչքան աճել, քանի դպրոց է կառուցվել, գիտության ֆինանսավորումը որքան ավելացել, որովհետև կներեք, նույն ամենայն հարգանքով խորհրդարանի եւ խորհրդարանական եւ քննարկումների նկատմամբ ձեր ասած հարցերը, որ ձեր տված հարցերով են լուծվում, ոչ էլ ստեղից իմ ասած պատասխաններով են լուծվում։ Լուծվում է նրանից, թե ինչքանով է դիմակայուն Հայաստանի Հանրապետությունը։ Ասում եք, միջազգային գործընկերները խոսում են, սրանից են խոսում, միջազգային գործընկերները խոսում են Հայաստանի դիմակայունությունից։ Միջազգային գործընկերները խոսում են նրա մասին, որ չգիտեն աշխարհում նախադեպ, որ որևէ երկիր մի շաբաթվա ընթացքում 100,000 փախստական ընդունի, ավելի քան 100,000 առանց վրանային ճամբարի եւ առանց փախստականների ճամբարի։ Իսկ պրոբլեմների մասին մենք ինքներս ենք խոսում, որևէ մեկը պրոբլեմների մասին մեզնից շատ չի խոսում, նույնիսկ դուք, դուք խոսում եք ուրիշ բաների մասին, որոնք իրանց գնալով ավելի լուսանցքային կարգավիճակում են հայտնվում։ Իմին նախորդ հարցերից մեկինի պատասխան հետ էի ուզում ասել, որ հիմա էլ եկելա, դուք ծախողվել եք, այն դավաճանը պրծանք, հիմի խիչ եք բասում, խիչ մոռացե, հրաժարվել ձեր բանից, ամեն հարցից առաջ ասեք, որ դավաճան, հողատույը, վերակենդանացնում եմ, մի դավաճան եք ձեր սկզբունքներին, ավելի ակտիվ եղեք այդ ուղությամբ, անընդհատ ասեք, շուշուտ ասեք, որ դուք էլ չմոռանաք, ուրիշներն էլ չմոռանան։ Լավ, վերջին դրվագները դեռ մի կողմ դրենք, որ այս բեմականացումն ավելի շողշողացող լինի, պարտադիր է հենց այսն էլ բարեր, որոնք կդառնան վերնագրեր, հա, տարբեր լրատվամիջոցների համար։ Սակայն անհասկանալի է Հայաստանի Հանրապետության ղեկավարային մոտեցումը, թե բոլորը զարմացած են, թե ինչպես է Հայաստանի Հանրապետությունը մի քանի օրում ընդունել 100,000 փախստականների, ինչպես է ապահովել այսպիսի տնտեսական աճ եւ այլն եւ այլն։ Փաշինյանը այնքան անտրամաբանական մոտեցում է ցուցաբերում այս հարցին, կարծես բոլորը պիտի ծապտան, որ 100,000 հայ դարձել է փախստական, ու մենք էլ ենք հզոր եւ տնտեսապես լավն ենք եղել, որ կարողացել ենք մեր 100,000 հայրենակիցներին մի քանի օրում տեղավորել։ Բարեկամներ, սա նույնն է, որ կրակես քո ոտքին ու առանց որևէ մեկի օգնության, նախ ինքդ կրակես, հետո ասես ինձ օգնել պետք չէ, ես ինքս ինձ կօգնեմ, այդ սեփական կրակոցի հետևանքով վնասված ոդկը ինքնուրույն ամպուտացնես, կտրես ոդկդ, վերքերը մշակես տարբեր դեղերով եւ այլն եւ այլն, որ հետո հայտարարես, թե տեսեք որքան լավն եմ ես եւ որքան հզոր եմ ես, որ ինքս կրակեցի իմ ոդկին, հետո այդ ոդկը ամպուտացրեցի, հետո այդ ամպուտացված ոդկը սկսեցի մշակել ու իմ հետ ամեն բան նորմալ է, տեսեք, ես թեկուզ մի ոդկով, բայց կարողանում եմ քայլել, տրամաբանությունը որն է։ Ու Փաշինյանը հենց այսպես էլ անում է, ինքը կարծես ուրախանում է, որ կարողացել է իր ոդքի ամպուտացիայի հետևանքով ստեղծված հետևանքները վերքերը բուժել։ Որն է ստրատրամաբանությունը։ Մյուս կողմից Փաշինյանը խոսում է աննախադեպ տնտեսական աճի մասին։ Իսկ ինչի միջոցով է Հայաստանը հասել նման արդյունքի տնտեսության մեջ։ Ինչ է, կառավարությունը աննախադեպ բարեփոխումներ է արել կամ դիվերսիֆիկացրել է արտաքին շուկաները եւ հասել է նման հաջողության։ Փաշինյանը փորձում է մոռացնել տալ մեզ, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո Հայաստան եկան տասնյակ հազարավոր Ռուսաստանի դաշնության Ուկրաինայի քաղաքացիներ։ Փաշինյանը մոռանում է, որ եկողներն իրենց հետ բերեցին բոլոր իրենց բարիքները՝ ահռելի քանակով փող ու ռեսուրսներ։ Փաշինյանը մոռանում է, որ Հայաստանի Հանրապետությունը դարձավ Ռուսաստանի դաշնության համար սև ապրանքների տարածքի երկիր ու ել ավելի լուրջ կախվածություն ձեռք բերեց Ռուսաստանի դաշնությունից։ Փաշինյանը մոռանում է, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո երրորդ երկիրն է Հայաստանի Հանրապետությունը, որտեղ ամենամեծ թվով ռուսական կապիտալով ընկերություններն են բացվել՝ ի դեպ առաջինը Վրաստանն է, երկրորդը Ղազախստանը, երրորդ տեղում Հայաստանի Հանրապետությունն է։ Ում հիշողության կարճ լինելն է փորձում Փաշինյանը ստուգել։ Փաշինյանը նաև մոռանում է, որ այդ նույն 100-150,000 արցախցի բռնի տեղահանվածներն են իրենց հերթին եկել Հայաստան, ավտոմատ բարձրացնելով տնտեսական ակտիվությունը Հայաստանում։
Քանի որ ապրանքներից ու ծառայություններից սկսել են օգտվել ևս 100-150 հազար մարդ վերջին 3-3.5 տարվա ընթացքում։ Ասել է, թե 2022 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունը եկել շուրջ 250 հազար մարդ, որոնք մշտական բնակություն Հայաստանում դրանից առաջ չեն ունեցել, և իհարկե իրենց եղած ու չեղածով են եկել կարողություններով, առևտրային զամբյուղով, փողով եւ այլն։ Այս 250 հազարանոց ներոսքը Փաշինյանի կառավարության ձեռքբերումը չէ, այլ պատերազմների հետևանք Արցախում եւ Ուկրաինայում։ Եվ ուրեմն, սովորական մանիպուլյացիա է, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը գործել է այնպես փայլուն, որ Հայաստանի Հանրապետությունն ունեցել է աննախադեպ աճ։ Այդ աճը դաժանագույն պատերազմների հետևանքն է, այդ թվում նաև մեր երկրի տարածքում։ Այո, այլ հարց է, որ այդ հետևանքները դրական են ազդել Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա, կառավարությունն էլ որոշակյորեն մեխանիզմներ է ստեղծել, որ եկողները օգտվեն դրանից, սակայն սրանք ձեռքբերումներ չեն, այլ հարակից էֆեկտներ, որոնք եղել են լրիվ ուրիշ իրադարձություններից։ Եվ ուրեմն, ազնիվ չէ դժբախտությունների ու մարդկային խեղված ճակատագրերի հաշվին արձանագրած տնտեսական աճը վերածել սեփական ձեռքբերումների։ Հիմա բանակցություններից անդին անդրադառնանք, ներողություն եմ խնդրում, այս բոլոր բեմականություններից անդին անդրադառնանք իրապես կարևոր հարցի՝ խաղաղության պայմանագրին ու այս կոնտեքստում իշխանություն, ընդդիմություն, այսպես կոչված գզվրտոցին։ Մի դրվագ եւս դիտենք երեքվա հարցու պատասխանից։ Հիմա տեսեք, հարաբերությունների կարգավորումը ենթադրում է երկկողմ որոշակի փոխզիջումների, երկկողմ քննարկում։ Հիմա Ադրբեջանը կարող է, պատրաստ է որևէ բան զիջել։ Ինչ է զիջում Ադրբեջանը։ Հակառակ դեպքում ստացվում է հետևյալը։ Դուք մի սպիտակ թուղթ, լռություն։ Ադրբեջանի քարոզիչները այստեղ նստած են, ամեն օր Ադրբեջանի օրակարգ են առաջ տանում։ Արցախն Ադրբեջանի ճանաչում են եւ դեռ ինչի մասին են խոսում։ Ասածս հետեւյալն է։ Դուք ընդհանրապես այն տրամաբանությամբ եք աշխատում, որ սպիտակ թղթի վրա ավարտություն ուղարկեք Ադրբեջան, այնտեղ լրացնեն ինչ ուզում են։ Հետո բերեք ասեք ժողովուրդ, ասել եմ խաղաղություն վերում, բերեցի խաղաղությունը, դա չի ստացվել։ Ոչ ոք չի վիճարկում ձեր հարցը ձևակերպելու ձեր իրավունքը ակնհայտորեն, բայց դուք հարց եք տալիս արձագանք ստանալու համար եւ դերևս չեք կարող վիճարկել արձագանքելու իմ մոդելը։ Երկրորդը, ինչ որ ասում եք, ակնհայտորեն իրականությանը չի համապատասխանում, եթե ելնենք միայն իմ ունեցած, իմ առած հրապարակային հայտարարությունների վրա։ Ուրիշ բան, որ դուք ուզում եք, որ այդպես լինի, որովհետև ինչ եք ուզում, որովհետև այդպես լինելու հույսնա դեռևս ապահովում ձեր քաղաքական գոյությունը, եթե իհարկե դա կա որպես իրողություն։ Կրկին բարեկամներ, պնդում եմ, չկա որևէ հստակություն։ Եվ մեկ, եւ մյուս կողմերը օգտագործում են քաղաքական շատ լղոզված ու կիսատ պառած ձևակերպումներ։ Բոլորը ասում են կես ճշմարտություններ եւ հարցերին պատասխանում կիսատ պառած, կիսատ, ուղակի կիսատ։ Հայ հասարակությունը շարունակում է հետևել, չհասկանալով, թե ինչ է իրականում կատարվում։